Հանրապետության նախագահ Վագն Խաչատուրյան ընդունեց Հայաստանի մեջ Կանադայի արտագաղթ եւ լիազոր տեսփան Էնդրյու Թերները, որն ավարտած է իր թիվանագիտական առաքելությունը Հայաստանի մեջ։ Հանրապետության նախագահը շնորհակալություն հայտնած է տեսփանին պաշտոնավարման ընթացքին կատարած աշխատանքին եւ Հայաստան-Կանադա հարաբերություններու զարգացման գործին մեջ ունեցած ներդրման համար։ Հանրապետության նախագահը կարևոր նկատած է երկկողմ հարաբերություններու հետաքախորացումը, անոր խոսքով մեծ ներուժ կա նաեւ արհեստական բանականության եւ նորարարական արհեստագիտական ոլորտներում համագործակցության զարգացման համար։ Տեսփան իր հերթին շնորհակալություն հայտնած է ընդունելության եւ համատեղ աշխատանքի համար։ Էնդրյու Թերները նշած է, որ Կանադան բարձր կգնահատի Հայաստանի շարունակական ջանքերը ուղղված տարածաշրջանի մեջ խաղաղության եւ գայունության հաստատման եւ այդ ուղղությամբ պատրաստ է շարունակելու իր աջակցությունը։ Ան նաեւ ընդգծած է Կանադայի պատրաստակամությունը շարունակելու աջակցությունը Հայաստանին ժողովրդավարության ամրապնդման ուղղված գործընթացներում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանին գլխավորությամբ տեղի ունեցավ խորհրդակցությունը, որուն ընթացքին քննարկված են Երևանի խոշոր քաղաքային ծրագիրներ ընթացքին վերաբերող հարցեր։ Մասնավորապես անդրադարձ կատարված է Հին Երևան եւ Ֆիրդուսի 30-րդ թաղամասի քաղաքաշինական ծրագիրներ ուղղությամբ կատարված աշխատանքներուն եւ արկա իրավիճակին։ Քննարկված են ծրագիրները ավարտին հասցնելու ուղղված հնարավոր քայլերն ու գործողությունները։ Վարչապետը ընդգծած է երկու խոշոր քաղաքաշինական ծրագիրներ ավարտին հասցնելու կարևորությունը եւ պատասխանատուներուն հանձնարարած է շարունակել աշխատանքները քննարկման արդյունքներով ընդունված որոշումներու հիման վրա։ Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփին կարծիքով Իրանի հետ համաձայնության հասնելը ավելի դժվար դարձավ, քանի որ երկրի ղեկավարության մեծ մասը այլևս չի գա։ Այս մասին անըսած է ռադիոգայանի եթերով իր նախկին փաստաբան Մայքլ Քոհենի հետ հարցազրույցի մեջ։ Ան նաև անգամ եւս շեշտած է, որ Ամերիկան շատ լավ վիճակի մեջ է Իրանի առումով եւ ըստ էության կվերահսկե Հորմուզի նեղուցը։ Ամերիկայի առաջնորդը գրկնած է, որ Իրանի հետ հագամարտության հիմնական նպատակն է թույլ չի տալ, որ Թեհրանը գորիզային զենք ձեռք բերե։ Թրամփն նաև նշած է, որ Ամերիկայի դաշնակից մերձավոր արևելյան որոշ երկիրներ կիսաչեզոք ցիրկ սպառեցուցին Իրանի դեմ հագամարտության ընթացքին։ Իրանի շուրջ ստեղծված իրավիճակին անդրադարձավ նաև Ամերիկայի փոխնախագահ Ջեյ Վենս։ Թեհրանը կանգնած է ընտրության առջև ապակային սեփական տնտեսության անկումի եւ արևմուտքի հետ հարաբերություններու բարելավման միջև։ Ըստ Վենսի, Վաշինգտոնը անցած է նոր շրջանիմը, որտեղ աստեցության ամենեն արդյունավետ միջոցը տնտեսական ճնշումն է։ Ամերիկայի փոխնախագահը նկատած է, որ Թեհրանը կփորձի պատասխան տնտեսական քայլեր ձեռնարկել, սակայն վերջին շաբաթներու ընթացքին Իրանյան կողմը անհամեմատ ավելի ծանր ճնշում ըսկաց այդ պատճառով Վաշինգտոն մտադիր է շարունակել ընդրված քաղաքականությունը։ Խոսելով գորիզային ծրագիրի մասին Վենս վերահաստատած է Սպիտակ տանը սկզբունքային դիրքորոշումը, ըստ որուն Իրան չի գժնար դիրանալ գորիզային զենքի։ Իրանի դեմ պատժամիջոցներու խստացումը, որում մասին հայտարարեց Միացյալ Նահանգները, տնտեսական ահաբեկչություն է եւ ադոր մեջ ներգրավված անձերը անպայման պիտի գրեն արժանի բադիժ, ըսված է Իրանի արտաքին գործոստ նախարարության հատուկ հայտարարության մեջ։ Իրանի արտաքին գործոստ նախարարության բնդմամբ Վաշինգտոնի կողմեն Թեհրանի նկատմամբ նոր սահմանափակումներու կիրառումը Ամերիկայի ցախողած քաղաքականության շարունակությունն է եւ ադոր գրկնությունը պիտի հանգեցնի միայն նոր ցախողության։ Իրանի արտաքին քաղաքական գերատեսչությունը ընդգծած է, որ Ամերիկայի ոչ մեկ պատժամիջոց կամ սահմանափակում գրնասասանել սեփական անկախությունն ու ինքնիշխանությունը պաշտպանելու իրենց վճռակամությունը։ Ավելի գանուխ Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփ հայտարարած էր, որ կսկսի Իրանի դեմ աննախադեպ տնտեսական պատերազմ։ Ան նաև զսկուշացուցած էր, որ այն երկիրները, որոնց բանկերը, ընկերությունները, օթագայանները կամ պետական կառույցները կօգնեն Թեհրանին, պիտի դուժեն Ամերիկայի ծանր տնտեսական պատժամիջոցներն։ Անոր խոսքով Վաշինգտոնը գուզե, որ իր բոլոր դաշնակիցները կանգնին Ամերիկայի կողքին։ Թուրքիո արտաքին գործոստ նախարար Հական Ֆիդան հեռախոսազրույցներ ունեցած է Եգիպտոսի եւ Սաուդական Արաբիա գործընկերներուն հետ։ Բանակցություններու ընթացքին քննարկած են Գազայի խաղաղության ծրագիր իրականացման հարցով առաջացած դժվարությունները եւ այն քայլերը, որոնք կրնանք ձեռնարկել, տեղեկացուցած է Ֆիդան։ Թուրք թիվանակետը նշած է, որ կողմերը քննարկած են նաեւ Սուրիո մեջ վերջին զարգացումները եւ գրքին ընդգծած են իրենց հաստատակամ աջակցությունը այդ երկրի ներս խաղաղության եւ գայունության հաստատմամբ։ Ֆիդանի խոսքով բանակցություններու ընթացքին քննարկված են նաև Հորմուզի նեղուցին տիրող իրավիճակը եւ թիմագայության մեջ ներգրավված կողմերու միջև շարունակվող բանակցություններու վերջին արդյունքները։
Հռոմի Լևոն 14-րդ Փափը Վատիկանի մեջ ընդունեց Լիբանանի Հանրապետության նախագահ Ժոզեֆ Աունը, այս մասին հաղորդեց Վատիկան Նյուզը։ Նախագահը նաև հանդիպում ունեցած է Սուրբ Աթոռի պետական քարտուղար կարդինալ Պիետրո Պարոլինի հետ։ Ըստ Սուրբ Աթոռի մամլոք գրասենյակի տարածած հայտարարության, պետական քարտուղարության մեջ քննարկումները հիմնական կենտրոնացած էին Միացյալ Նահանգներու, Իսրայելի եւ Լիբանանի կողմեն ստորագրված Երակողմ շրջանագային համաձայնագիրի վրա, որը նպատակ ունի կայունացնել Լիբանանի Հանրապետության հարավային սահմանները եւ հասնել արդար եւ երկարադեպ խաղաղության։ Սուրբ Աթոռը արտահայտելով իր կողմնակությունը փաստաթուղթի ստորագրության առիթով լուրջ մտահոգություններ հայտնած է աթոռի իրականացման ընթացքին առաջացող դժվարություններուն վերաբերյալ եւ հավաստիացուցած է իր աջակցությունը այս ուղղությամբ գործադրվող ջանքերուն, նշված է հայտարարության մեջ։ Նախագահ Աուն իր երախտագիտությունը հայտնած է Հռոմի Փափին Լիբանանին աջակցող ջանքերուն համար հանդիպման ժամանակ Աուն գոչ ըրած է շարունակել աջակցի Լիբանանի պահանջներուն Իսրայելը բարդավորեցնելով կատարել շրջանագային համաձայնագրի պայմանները։ Ցեզի Անի Զեյթունցյանը